Դե ինչ բարև բոլորին, ձեզ հետ Լևոնն է, և մենք այսօր շարունակում ենք մեր երկրորդ Minecraft-ի անցումը։ Անցած երևի մեզ կտրեցին, սպանեցին, մորթեցին։ Լավ, չէ, նու այդ արդեն խնդալու չի, պահուկը որ ինձ պատի մեջով է խփում, բաբշե խնդալու չի։ Մերեք, մերսի։ Նաև գտանք անցած երեմ ալմազելի, դա հերի քար է սպաղոքներ, առակ ջնջելու եմ է սպաղոքներները։ Հայ, հարա, յահութը ժամազում ասամ, հարա էլի պաղոք, հարա, հարա, ուտելիք չկա մոտըց, տողայք անգի իստինց, խոսի միս ուտենք պճացած, ինչ ասամ։ Ոչմ, այս երեմ փորձենք էլի ապրել է սանտեր շախտայում, ու արդեն մարից ելնել ու հրադլնել է շախտետ էլ, երբեք չեմ գա այս շախտարայք։ Հա, նաև, բան է, անցած երեմ մողացած էր եսըմ, որ մեղնում ենք ստե վեշերը չի կորում, չի ընգնում գետին, էդի շատ լավա, այլ մեր դիակն ընգնում, դու կարես ես դիակից վեշերը տեկ կալում ես, աշը դուք տեսակ էդ դիակին, բայց ես մողացավ ակե ասեմ էլ է, ես պանկա, գրիպեր, հաջո, ջոջոլ, տղկ, տղկ, թրով մեշկին, ոնց որ խարդկորով համուկ ճիշտ ասաց ենքան մոբ կա, որ արդեն վախենում եմ էլի, դա չէ էլի, դու էլի անա, մի ձև ես մեկը իրան բերնելու եմ միոր, ու է տորը իրի համար շատ ու բատ ալնելու, ամետ կալա դետ պոյնտը ճնջել, այսի, ու դալից, սյան, վիդյոն հոչ համջատեցի, չէ, վիդյոն չէ համջատեմ, ուրեմն կալիա գնել արդեն մարից դեպի տուն, համել դուս կգնգես անտերու դուս շախտայից դեպի տունը, այդ նշանակում է կայլել դեպի ծախ, այս այմ դիա գնեք, սա ժողորդիս, արա հես արա, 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 այս զոնբիներն էին սպանվես, ինչ ասին է բոմբո, ձիու շորեր, կարտոշկա, վեդրո, բականատկա ճան կնարես, շիշկան մոտս վեշ կարա, կնարես, ես դու կմնաս, սիսիլ է պետք, դու է կնարես, բիրկան պետքա, պլասինան պետքա, ու մենք կնարես ասելու, հարա, սվյոգլեք կներեք, ես չէ ուզում ձեզ թողը իստեմ, իշտ ասաց, ով սկիլ էտի, կորս էտ լող չէ, կորս չեմ գցին, որսը հելնենք վերև դի վերմա սարգենք, իշտ այսք վերմայի համար ինչա պետ, սանտեր լավային զգուշ ենք անցնում, ո Հեյ, պարոններ, որտեղ եք, չգայք խնդրում եմ, արելի էլի դուք հարա, արա դավայելի, մերսին, կչել ենք եսյան կայլում, 74, 71, լավազգուշ, մեծ անդունդ, որտեղ լիկը մոբեր կան, թե լավա պետք է որել են, ոպ, Հապ, այկ, լարալեի, ահա, դեպեսյան ենք էթոմ, ստեր նկատում ենք լավան, լավան լավ չի, բայց տա, հեմոտ վեդրո կարջիշտա, եկարում ենք վեդրոն ու այս ջուլը, հապ, այս ինձ ինք անում, ուստե սկսում ենք չորցն էլ մետ, չորցի, ես պտիստե ալմազ գտնեմ էլ, յատակ չուստույու, կարը ալմազարը, եղ կար ինչ բոմ շախտայարը, սյո ժողորդս հելնենք վերև, հելնենք հորդյան սկիսենք աբրել մարդավարի, հա, շատ դաժանա հելնել վերևը,
հատկապես որ մինուս 49 բարձրության վրա են գտնվում, իսկ տունն էլ մեր հիշելով սարի վրա է ժողովուրդս։ Դաժե գիտեք ինչ է կարելի անել։ Միտք ունեմ, բայց ինձ չի թվում, որ միտք այդքան լավ գաղափար է։ Սենց ենք անում, եսի վեկալում ենք, պալկեք ենք սարկում, սենց, ապա, սենց, ի, ձեղ եք արդում, կան պալկա իզոր սարկեցի, զզվում եմ ես ես սպորտից, գնացինք վերը, կրողն էլ ձեզ տանի։ Այ, ինչև ես ենց տանջվում եմ, ու ես անտեր բարսությունց ուզմեմ էլ նեմ վերը, դու կարող եք իշնել ներքև և դնել լայքայում, ինչու ոչ։ Ձեզ այս բան չի գինում, մեզ հաճելի է, սերիաներն էլ շուշուտ են դուրս գալի։ Ինչքան ակտիվը շատ է, այնքան մենք մոտիվացիա ունենք թազա վիդեո նկարելու։ Իսկ դա ես նշանակում է, որ այնքան շուշուտ վիդեոներ դուրս կգան։ Դուք դնում եք լայք, մենք դրա դիմաց վիդեո ենք նկարում։ Ինձ թվում է արդար է։ Այ, բարձրանում ենք վերև, էլի փորում ենք, էլի քանդում ենք, էլի տանջվում ենք։ Այ, բան չմնաց, մոտահապես մի 100 բլոկ և մենք կհասնենք երկինք։ Սքանդելու եմ վերևից լավ անգնի վրես, խեղտվեմ լավայի մեջ, հենց խեղտվեմ, որտով չեմ հասցնի բարվեմ։ Ո, շախտը, մեծ շախտը է, ինչպոս։ Շախտըն կանքրետնի թակարդը չէ։ Ձինադու ուզումը տանի, որ ես այդհամ մեղնեմ վերշել, ես մնաստ է էլի ոտով գամստը, բայց ես չեմ հավատում և կանդում եմ ուղակի վերև։ Մեր աշկերը բոլորիս ծավում է այս պուջուր քարից, որ ընգնում է մեր գաղդին, հա, բայց ինչ կարենք, ինչ անենք ժողովրդս, մենք անզոր ենք, ես ինգիս ինչ ավապշե, յամշա, Minecraft-ում սս բլոկ կա, թե սպորկ են ավել ծնում, ուր ենք ասը, 12 բլոկ, հալը մենք մի ամբողջ կյանք պաստեմ դի հելենք վերև, ոյ, ես պիսի բաներ, դուք սկսել եք կոմենտներ քիչ գրել, իսկ այդ շատ տխուր վիճակ է ժողովուրդ։ Մենք բոլոր հետաքրքիր կոմենտներին պատասխանում ենք, սկսեք հետաքրքիր կոմենտներ գրել։ Սենց չի դառնում, չէ՞։ Պրոստը վիդեոն նայում եք, լայք չեք դնում, չեք բաժանորդագրվում։ Իսկ այդ արդեն շատ վատ է։ Կանա կապուտ քար, չգիտեմ, ինձ թվում է դժոխք ենք դուրս գալու, ես ինչ արա, ինչ կապուտ քար արա, գրողը տանի, չէ, սուրենք մենք, գրողը տանի, լավ ես, ուրենք ես, ճալատ հելանք, դզեց, փորել պետք չեկավ, մենք համարի հաստում ենք մեր տուն, հետ իմ դուր գալիսը, զոմբի, հաջող զոմբի ժամանակ չկարը, տուն եմ ուզում ուղայք ետ եմ ամ, տուն, ուրա իմ տունը, տարեք ինձ տուն, հերութ շնամիներից, տարեք ինձ տուն, ապուշ վակելներից արավոր, չի հասկան, որ ես չեմ ուզում վակել, դենեմ ուզում հելնեմ վերև պրոստը, ջրով։ Շլակ, ոպա, սյո, հասանք մենք մեր գեղեցի, գեղադեմ, գեղսունակ տունը,
Ու հիմա փորձում ենք դադարեցնել այս վերշերը ստեղ, որը չի ստացվում։ Փորձում ենք դադարեցնել ստեղ այս վերշերը, որը ստացվում է։ Վիդեոն գնում է ընդհանուր առմամբ 10 րոպե։ Ինչ է մեզ պետք անել ուրեմն։ Նախ ուտելիք, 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 տորտ ունենք, շինիցա ունենք, գազար ունենք, տորտը դնում ենք, տորտը հնձում ենք, պարկում ենք որքան ենք։ Քնելուց հետո վերցնում ենք այս դուբը։ Էսի։ Չէ, նու գինյալն է, անձը ցանկամել սունդուկն էի դրել։ Ահա, ստեղից ինչ է պետք, ստեղից բան պետք չի, կացիններն ենք վերցնում, որտեղ կավա պետք կա։ Ու երևի թե վсё։ Ու գնում ենք այն բացատը, որտեղ ես ուզում եի որ տուն սարքեինք։ Իսկի ուտելիք չկա, շատ վատ է։ Ստամբ արժի իշնել ջրի մեջ ձուկը որսալ, հոմ հոմ ուտել եւ շարունակել։ Բարև ձկներ։ Բարև ճոճոլ։ Ես շատ չես հունավորում ստա։ Չես հունավորվում, բայց նա չի համը ուտելիքը։ Ես ուրի շիշկոնը ձկների տեսականի կես։ Դա արժի հիմա ուզեցի ակվարիում բացեմ։ Ունեք ինձ սիրուն ձկներ կա։ Բարև ձուկ։ Ես նույն բանին սովածամ ես ձուկ ուտում ես։ Չկերած դու արդեն սոված ես։ Կերամ, չես քան ձուկ, ես արդեն սոված եմ։ Վերևում գաչաղակներն են գորգորում, ագրավներն են գորգորում, ծիտիկներն են ծլվելում եւ այլն, կենթայներն են գորգորում։ Ոք կամ դրա կարելի տունը սարքել, խոտը թռավ գնաց անդուն։ Այս այստեղ կարելի է սարքել, բայց ես դեռ ուզում եմ քիչ բան անեմ, իրական։ Ֆակելս փչացա վարա։ Ստաշկիս ֆակելները հանգում են։ Այ։ Նրանք ասել են, միտեղ մեզի տուն է պետք սարքել, բայց ինչ ձևի տուն։ Մի ժամ մտածելուց հետո թե ինչ տունա կարելի սարքել, հա, ես որոշում կայացրեցի, որ մի քիչ բաց ջրոտ տեղ է ինձ պետք հլոշ գտնել, ինչպեսին է այսպես, այստեղ, հա, այսպես այստեղ, ախ, գախեց, ինչ է վերևը, միրոպը, դա գետա, իսկ դա օվկիանոսը։ Եթե հաշվի չառնենք, որ ընդեղ գեշխոտ է, եթե հաշվի չառնենք էլ, ես պետք է հաշվի առնենք այդ բանը։ Ինչա, լոկա, ինչա, ջուր, ախ, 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 արա մի քիչ էսյան ենք գետում, օրեն ինչա, արա սիրուն տունը, բայց բլբլած այս տունը։ Ու բարև փոք։ Դզից փոքեր։ Իսի սցեներ են գալիս։ Հա, ագրավներ տրասնիկին կպնում, կողքից ձայների համար ներողություն, հսա ձայները կդրվեն իմ համար մակով են սարքում ուղակի էլ, թե չէ, հսա զեներ չերկա, ես եմ այդ մակով են։ Խոզեր ձեզ 1000 ասել եմ, չի կարելի, չի կարելի մաշկին երևա։ Դա վտանգավոր է ձեր առողջության համար, եւ դուք ինձ դրդում եք ձեզ սպանել։ Բա կարելի է։ Ահա հենց դել ես իմ տունը կսարքեմ, գրողնել տանի ձեզ։ Այս է սիստեմը, հող կհավաքեմ, որ ստես իրոն ասնեմ, հա։ Դա չէ սպեյսոկը իմ դուրը բաբշե չի գալի, ինձ որ բոմժանոցը լինի։ Սպեյսոկը շատ իհարկե գույնի է, ցավ ցնում աշկերտ։ Ու անտանելի գեշ։ Սյո, սպեյսոկը ռադ ենք անում ստեղից, ստեղը հող ենք լեսնում, ու սկսում ենք սարքել մեր
Գեղեցիկ տունը։ Սյո, այլի ֆակել ես դրեցի ստեղ, խեն ձեղաս ֆակելը մանգոլ է։ Սկսպի համար ինձի ուղակի ճանապարհը պետք։ Ճանապարհը կսարքենք աստիճաններից, սենց, ահա։ Հետո մեզի մոստնա պետք, մոստը կսարքենք այս սրանից, այս լոգիկայով։ Անկեղծ եմ ասում, ես կապ չունեմ ձեր տարածքի հետ։ Սյո։ Շատ վատ տարածք եմ ընտրել։ Չստեստե չիլնի, չիլնիստե։ Շատ նեղաստեսի պետք է հետ հավքել։ Չէ կարող մի քիչ շուտ այդ ամեն ինչը նկատեի իհարկե։ Բայց դե ինչ անենք։ Ստեր մետ մոդելները սամենչելներ շիվթով կանդել է, լավ կլներ։ Կարող է կատաժի ես չի գիտեմ, բայց ստե։ Կոնե սերիայի միանում ուզում է հիմ կտնեի, բայց եսը սերիան պրծնելու ժամանակներն է մոտիկանում անրից։ Սնդել են տունն է։ Հրեք դվերջը թլեմ են տունը ապրեմ է զզգում եմ, բեց զզգում է սիրում իմ տունը ունեն է։ Բարև ակրավք ես ջրի մեջ ակրավք։ Սարը ջրի մեջ տապանցում է։ Արավին պետք չի նայլ, արավին նայլը բոլորիս աշկերի համար ծավոտ է։ Իսինչ տունը ընդհանրապես։ Կաս տունը փորձենք չելով ստունը չենք կարա վերականգնենք ինչքան լուզենք։ Բայց սիրուն տեղ է, բայց տունն է ստեղ հանգարում։ Տունը մաքսիմում կարնամ վար եմ, ինչ ասեմ։ Ինչ կես տան մեջ։ Այլուս ես ես կտոնի բուծ ժիլ, ժիոտ, ժրիոտ կավոտը։ Այլուս ինչ կամ ժարիտ, պշինիցա, գազար։ Դա տարկ վետրան։ Ոկեի։ Իսկ ստե ինչ կամ։ Ստե։ Կազար կա սովորական, բումագա, բանալայ, զալատոյ յավլկան։ Ավ մենք սոտեքիք վահենք ես տոնա։ Բայց մենք մեծ ստե կանենք էլ է, եթե դեմ չեք։ Չեմ ուզում գիշերով էլ աշխատեմ, ստրուկ չեմ ձեր համար։ Այ, պարկենք քնելու։ Ես տեղ եկա ասում եմ, որ մենք սաղ գիշերը քնելու ենք, մենք գոհենք, որ մենք քնելու ենք։ Սյո, նոր տունը այն է լավ, որ ինքը ամբողջ այն պերից է, ինքը լավ հավեսով չտոտալ են կվարվի։ Ինչ ա։ Ստեղի գրած թիվը իմանալով ցույց է տալի, ինչ որ Զդանիայի տեղ։ Արև կովիկ։ Այ, շատեք ես տարածքը իմ համար շատ վատ եմ ես։ Ես շատ իդյալիստ մարդ եմ, ուզում եմ իդյալական տեղում ապրեմ, արա, տեղ տվեք ինձ, ընդհանրապես մի տեղ։ Բխիա սաղ տեղերս ընձ գեշ։ Չում ես ստենց տել տումս կսարք եմ, ես ասկացա։ Ներվայն համակարգը կանդվով ես, իս ինչ է, գրողը կեզ տան, դու ինչ ես, կեզը գրողը տան։
քանդելու եմ, ստե սաղ մաքր եմ, բաժար եմ պրոստը տալու, սաղ ինքը իրենքը մաքրել եմ։ Մոտս իմա ժիլես չկա, դը չկը վարայի, մենց իմա։ Սենց և, սենց, շո, սանեցինք, հրադարեցինք, հրադարեցինք, պետ չի թազը բաներ տնգեք, հրադեղի, մի տնգվի, արա ձերը արնոմարակ, հավա ճրի մեջ ահենայ, ճրի մեջ ազում տնգվի, ոչ խարել, ահա, սենցա պետք անել, սենցա պետք անել, սենց, ուստ է մարից պետք է սկսել արդեն սարքել դում, շնորակալություն հաջողություն ձեզ, սենց, մի քիչ ենք առաջ տանում, ոնց ես իրեք բլոկ ներքև շարեցի լավ, Minecraft-ն լավ էլ, ուրլու բլոկ իրս պրծան, էլ ես իրեք բլոկ ներքև շարեցի, շա, ես կանով ես կավարտեմ ես որվա սերյանք շարունակ ենք արդեն են ժամանակ եվ որ ես ես տան հիմքը գոնը դրած կլինեմ, բոլոր ինչ տոնրակալություն դիտման համար, ձեզ հետ լևոններ, դնում ենք լայք, բաժանորդագրվում ալիքին, սեղ